Հեռուստատեսությանը տրվող գումարից, ասենք տրվում է հեռուստատեսությանը բյուջե, ճիշտ է, առելի բյուջե, այդ բյուջեից նաև նկարվում են սերիալներ, ճիշտ է, այդ գումարը պիտի տրվի, փոխանցվի կինոյի բյուջե, նկարվեն ֆիլմեր, ոչ թե սերիալներ։ Ես նկատի ունեմ, ես չեմ ասում լուրերի գումարը փոխանցվի մշակույթի բյուջե, բայց հեռուստատեսությանը միլիարդներ են տրամադրվում։ Հեռուստարադիո եթերների այդ մասին օրենքը լրիվ այլ թեմա է։ Հա, հասկանալի է, բայց ամեն դեպքում դա հարցա, որը էլի կարելի է։ Արմեն ջան, դա օրենքի հետ կապված է։ Դա օրենքի հետ կապված է, այո։ Օրենքը քննարկելիս պետք է նաև քննարկել ինչ աղբյուր կարելի է ստեղծել պետական ֆինանսավորումից բացի, որ կինոյի բյուջեն մեծանա։ Դա օրինակ ասենք, դա կարող լինի այդ բյուջեից, այն բյուջեից։